Սիրելի հայ ժողովուրդ, մենք մեր կոչն ենք ձեզ հղում Ֆրանսիայի Լիոն քաղաքից։ Սիրելի հայրենակիցներ, քույրեր և եղբայրներ, օրասական այս պահին, երբ մենք կորցրել ենք մեր լավագույն սերունդը, կորցրել ենք մեր սուրբ հայրենիքի կարևորագույն հատվածը, լի մշակութային կարևորագույն կոթողներով, թվում է, թե չկա ավելի վատ վիճակ, քան հիմա ունենք։ Այս պահին 17 կուսակցություններ Երևանում, ազատության հրապարակում, քաղաքական խաղերով, նախկին իշխանությունների և իրենց սատարող ուժերի միջոցով իրենց շուրջն են հավաքել իրենց ջատագողներին, հուզական առումով անհավասարակշիռ վիճակում գտնվող մեր արցախցի քույրերին և եղբայրներին, ովքեր կորցրել են տուն, ծնող, ամուսին, երեխա։ Եվ լվանալով այդ մարդկանց ուղեղները, ովքեր այս պահին բնականաբար սթափ չեն մտածում, պահանջում են Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Դիմում ենք ձեզ, առանց ոչ մի քաղաքական շահ ունեցող մեր հայրենակիցներ, ովքեր ինչ-ինչ պատճառներով այսօր գտնվել են ազատության հրապարակում։ Պահը օրասական է, բայց ամեն ինչ դեռ կորած չէ։ Մի տրվեք քաղաքական խաղերին, մի շարունակեք նախկինների աններելի գործը, մի դարձեք գործիք, որ ձեր միջոցով մենք կորցնենք այն, ինչ որ հիմա մնացել է մեզ։ Ապա նայեք մեզ, այստեղ հավաքվածներիս, ավելի քան որևէ մեկը չի հասկանա տունը կորցրած արցախցուն, քան մենք, որտեղ մենք էլ այլ կերպ անցանք այդ ճանապարհի միջով։ Նախկին իշխանությունների թեթև ձեռքով դարձանք պանդուխտ, բայց չենք ուզում դառնալ անհայրենիք։ Մի քաղաքականացվեք, մի պառակտվեք, մի դարձեք գործիք նախկինների ձեռքին, հավատացեք մեր զինվորին, հավատացեք մեր երկրի ղեկավարին, համախմբվեք, որպեսզի չունենանք մեր պատմության ամենաամոթալի էջը, այն է՝ կորցնել Հայաստանի Հանրապետությունը։ Մենք չունենք հայրենիք թալանելու, մենք չունենք հայրենիք շախմատի տախտակ սարքելու, մենք չունենք բանակ ձեզ տալու թալանելու նպատակով, մենք ունենք հայրենիք, որ պետք է շնացնենք ու հնարավորինս լինենք ուժեղ ու համախմբված Նիկոլ Փաշինյանի, մեր Հանրապետության վարչապետի շուրջ։ Մեր ցավը անասելի մեծ է, մեր ամեն զոհված զինվորի հետ մենք էլ ենք զոհվել ու վերածնվել հաղթանակի հավատով։ 1300 ծավալ զինվոր պատկերացնել անգամ դժոխային է, բայց այդ չարաբաստիկ թղթի ստորագրությամբ փրկվեց մնացած բոլոր զինվորների կյանքը, որ նոր Հայաստան, նոր Արցախ կերտելու և հզորացնելու հնարավորություն ունենանք։ Մեր պայքարը ավարտված չէ, մենք դեռ ասելիք ունենք այս աշխարհին։ Այսօր կրկին հայը ոտքի է, հայը ուժեղ է, ու տեր է կանգնելու իր հայրենիքին ու վերադարձ չի լինելու հոգին սատանուն ծախած բանդային, որպեսզի չկորցնենք մեր տունը, մեր ամենաթանկը, այն, ինչ մեզ մնաց այս աշխարհում։ Մենք ձեր կողքին ենք անվերապահորեն և կոչ ենք անում մեր բոլոր հայրենակիցներին, սփյուռքին, համախմբվեք սիրելիներ և միացեք այս կոչին։ Արեք ձեր կոչը ձեր քաղաքներից և եղեք միասնական ավելի քան երբևէ։ Իսկ հիմա խոսքը կարող եմ փոխանցել իմ եղբայրներից մեկին։ Շնորհակալություն։ Ֆրանսիայի Լիոնի հայերի կողմից առաջին ու վերջին անգամ զգուշացնում ենք Սերժա Քոչարյանական բանդային սուտի լավ տղեկին, որ վերջացնեն սանդրակները։ Եթե ոչ, ուրեմն կլինի մեր պատասխանը շատ ցավոտ ձեզ համար։ Մենք շարժվում ենք մեր զինվորի խոսքով, մենք մեր Փաշինյանի կողքին ենք, մեր վարչապետի կողքին ենք։ Մենք զգուշացնում ենք, շատ ցավոտ է լինելու ձեզ համար, վերջացեք սանդրակները, որովհետև 30 տարի դուք երել եք մեր հացը, մեր զենքը, դրա համար այսօր մեր զինվորները պոստերում զոհվում են, զոհվում են ձեր նմանների պատճառով։ Այս ամեն ինչի մեղավորը դուք եք, մի գցեք մեր վարչապետի վրա այս ամեն ինչը, դուք եք ծախել մեր հողերը, դուք եք կերել մեր հողերի փողը, դրա համար այսօր մենք Սփյուռքի հայությունով ապրում ենք Սփյուռքում ու պահանջում ենք, որ դուք վեր տաք, որ մենք էլ կարողանանք հանգիստ ապրենք մեր երկրում, ոչ թե սադրանքների տակ ապրենք մեր երկրում շատ ցավոտ ձևով, շատ ցավոտ կլինի ձեր համար, վերջացեք սադրանքները։ Իրանց բարած պոլիտիկայով, որ այսօրով դրսում այսքան հայ ունեն, այդ 30 տարվա մեջ, մեղավորը դուք եք, դուք և դուք։ Փաշինյան, մենք քո հետ ենք։ Դուխով Փաշինյան, դուխով։ Դուխով։